Դավաճանությունը ամենամեծ առիթը կլինի, որ դու ու Գրիշը բաժանվեք։ Ով կհամաձայնվի, մտնի Գրիշի ծոցը։ Չհամարձակվեք իմ անվան հետ խաղալ։ Տերախոս եմ ուզում, երախոս եմ ուզում։ Ես երեխում փուրն ես տալիս։ Այս օրվանից սկսում ենք դաստիարակչական աշխատանքները։ Ուրոք նոմեր 1, ծնողին պետք է հարգես։ Պապա ջան։ Ուրոք նոմեր 2, սես քարը վերցնում ես։ Գնում։ Էստեր անոնսներ, կինոն նոր ասկսի։ Դնայենք։ Բանայենք։ Հայկեք։ Սյուրպրիզ, երեքշաբթի օրը, Armenia TV-ի եթերում։